Հիմա խաղաղություն բերել են, բայց ասենք թե ինչի համար մեր գերիներին չեն տալի, ինչի ադրբեջանցիները մեր սահմաններից հետ չեն գնում, ինչի համար։ Ինչի համար հիմա նա ուզում է նորից պահանջ են ներկայացնում, որ երեք շրջան պիտի տան, երեք շրջանից հետո սահմանություն պետք է փոխեն։ Մասիս սարը մեր պասպորտների վրայից հանել են։ Ցեղասպանության մասին վախում են խոսան։ Ցեղասպանությունը, որը Հ1-ը պետական ալիքը 12-ից հետո ցույց չի տվել։ Ամոթը, այսօր գրքերը փոխելով, մեր պատմությունը փոխելով, մենք ազգ ենք, ժողովուրդը պետք է հասկանա, ուշքի գա ու բացառված է, որ իրեն ձայն տան։ Ինքը միայն ժողովրդին խաբելով, սուտ ասելով գա։ Ու այսօր էլ Ծառուկյանին վախացնելով, որ ցեմզավոդը ես տալիս եմ ժողովրդին, քո ցավն էլ տանեմ, օրենքի առաջ բոլորը հավասար են։ Կար անօրինական պտի խլես, դա պատասխանը դու ես տալու, պետությունն է տալու։ Դա հիմնական մասնավոր սեփականություն է։ Այնպես որ հասկացեք, որ ինքը արդեն խուճապի մեջ է, արդեն չի տիրապետում իր ներվերին, որ զոհվածի մորն էլ է քաշում, հայհոյում, բժշկուն էլ, մյուսին էլ հանգիստ չի կարող։ Հիմա էլ կազմակերպել են օրգանով, որ հանկարծ մեկ ուզում է բան ասի, բերանը փակում տա, ամոթ է, տենց երկիր պահել չի լինի, տենց ղեկավար չի լինում, ձեր ցավը տանեմ։ Հանգիստ եղեք։ Թող մնացածը իմանան։ Իհարկե, ախպերս։ Ահա։